Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուր ընկալել ենք ԱԺ պատգամավոր Գառնիկ Դանիելյանին։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան, շնորհակալ եմ հյուր ընկալելու համար։ Մեր զրույցը սկսենք արտաքին զարգացումներով։ Տեսեք, Գրանադայում սպասվում էր հանդիպում Հայաստանի ղեկավարի, Ադրբեջանի նախագահի, Ֆրանսիայի, Գերմանիայի մասնակցությամբ, բայց նոր մի քիչ առաջ լուր տարածվեց, որ Ադրբեջանի նախագահը հրաժարվում է մեկնել Գրանադա, այնտեղ մասնակցել այդ հանդիպմանը։ Ադրբեջանական լրատվամիջոցներն են տեղեկացնում, պատճառաբանությունը այն է, որ Ֆրանսիան ապակառուցողական դիրքորոշում ունի, Ֆրանսիան ու Գերմանիան չեն համաձայնվում, տարաձայնություն կա, այսինքն Էրդողանի մասնակցության այդ բանակցություններին։ Տեսեք, Արցախը կորցնելուց հետո իշխանությունները ասում էին, կարծես ոչ պաշտոնական, որ հիմա արդեն կարող ենք հանգիստ խաղաղության պայմանագիր կնքել, ու Ալիևն էր այդ մասին ասում, որ լավ հնարավորություն կա, իշխանությունները կարծես Հայաստանի համաձայնվում են դրա հետ։ Հիմա ինչ է ստացվում, նույնիսկ Արցախը տալուց հետո խաղաղության պայմանագիրը, որ այդքան գովազդում էր իշխանությունների կողմից, էլի հարցականի տակ է, էլի մենք կանգնած ենք հնարավոր պատերազմի շեմին։ Ես նախշանակալ եմ հրավերի համար, եթե չեմ սխալվում, անցած անգամ էլ ձեր տաղավարում ասեցի, որ Ադրբեջանը իր ձեռք բերածով չի բավարարվելու, երբեք չի բավարարվելու, կոնկրետ դա և Ալիևի մակարդակով և Էրդողանի մակարդակով ասվել է, որ այն բոլոր պահանջները, որ այս պահին կա, այսինքն առաջի իրենց պահանջը Արցախից հետո որն է, դա նորից էլի ձեր տաղավարում խոսել ենք, դա այսպես կոչված Տավուշի գյուղերի, որը որ անվանում է անկլավներ, այսպես կոչված անկլավների թեման է, որը որ Ադրբեջանը հստակ դրել է այս իշխանությունների պահանջ է դրել, դրա հետ նաև Սյունիքի միջանցքն է, որը որ նորից էլի հստակ պահանջ է այս իշխանություններից, որը որ տարբեր աղբյուրներից ասում է, որ միջև այդ արդեն երկու տարիա կա համաձայնություն դրա, բայց չկա փաստաթուղթ։ Հաջորդը, երրորդը, որը որ փորձում են անել օգտվելով այս իշխանությունների ապիկար և այն ամեն ինչ որ կատարվել այդ բնութագիր չեմ կարող տալ, նաև երրորդը, որ փորձելու են անեն, դա արդեն գալիս է ռեպարացիաների հարցը, ասենք եթե դու ճանաչում ես Արցախը Ադրբեջանի կազմում, ուրեմն դու պետք է պարտավոր ես նաև այդ ռեպարացիաները, այդ փոխհատուցումները տաս։ Պարզ ասենք, վնասների փոխհատուցում, վնասների փոխհատուցում, որը միլիարդավոր դոլարների կարող է, որ տարբեր գնահատումներով դա կազմում է, որ մոտավորապես 100 միլիարդ դոլարի մասն է խոսքը։ Այսինքն եւ չորրորդը, եւ ասեմ, եւ ամփոփենք այդ առումով, պահանջների առումով, հինգերորդը արդեն ադրբեջանցիների այստեղ վերադարձի իրենց անվտանգության, արդեն իսկ կա այդպիսի թեզ եւ կա այդպիսի կարծիք, որ ադրբեջանցիները պետք է գան այստեղ բնակվեն, եւ մենք պետք է ապահովենք այդ բնակվող ադրբեջանցիների անվտանգությունը։ Պաշտոնական Բաքուն բավականին բացահայտ հայտարարում է այդ մասը, այսինքն այս ամեն ինչը արդեն առնվազն, եթե ոչ ամբողջը, եթե սրանից անգամ մի քանիսն էլ կատարվեն, դա Հայաստանի պետականության վերջն է։ Բայց իշխանությունները հավաստիացնում են, որ իրենք պայքարում են Հայաստանի ինքնիշխանության և անկախության համար, այդպես հիմնավորում են Ռուսաստանի դեմ տարվող այս վերջին դիվանագիտական և ոչ միայն պատերազմը։ Տեսեք, 5 տարիների ընթացքում, սկսած դրանից, որ ազգային ժողովում ինչ էր հայտարարում, ասում էր եկել է արդեն Արցախի այն փուլը, որ արդեն պետք է Արցախը ինքնորոշման հարցը լուծվի, ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, չենք այսուհետեւ հայը չի բռնելու դերձորի ճանապարհը, այդտեղից սկսեցինք, եկանք հասանք, որ այլևս Արցախի հանրապետություն գոյություն չունի, իր վերջի ասուլիսում ասեց, որ Արցախի ժողովրդին ցեղասպան
պաշտպանություն կամ ամիջական վտանգ չի սպանում, ամիջական վտանգ չի սպանում, նշանակում է, որ Արցախի ժողովուրդը այնտեղ չի ցեղասպանվում, եւ Արադ Միրզոյանը գնաց, ասեց, որ այնտեղ էթնիկ զտումներ է տեղի ունենում, մարդիկ են սպանվում, նույն Ջեհուն Բարյամով մեջ բերեց հենց Նիկոլ Փաշինյանի խոսքերը, որ ասեց, ձեր նախագահ, ձեր վարչապետը ասում է, որ այդպիսի բան գոյություն չունի, հայերը այդտեղ անվտանգ են։ Դե պարզ է, չէ՞, որ այս ամեն ինչի մեջ այդ ստերի կեղծիքի մանիպուլյացիայի արդեն շարունակությունը Արցախից հետո տեղափոխվում է Հայաստանի վրա։ Այն ամեն ինչ, ինչ որ կատարվել է Արցախում, եթե որոշ մարդիկ մտածում են, դե Արցախում խափեց, ստեց, ինչ արեց, դե արեց Հայաստանի համար, կամ դավաճանեց, կամ լուր համաձայնվեց, կամ պայմանավորվեց, ինչ ուզում եք անում դրեք, դե Արցախում է կատարվել, դե հու այդ ամեն ինչը չի լինելու Հայաստանի հետ, բայց մի քիչ տրամաբանող մարդը կհասկանա, եթե մեր ժողովրդի մի հատվածի հետ է այդպես վերաբերվում 120,000, ինչ տարբերություն 120,000 հետ այդպես վերաբերվում, նաև կվերաբերվի 2,5 միլիոն, չգիտեմ ինչքան, որ Հայաստանում բնակիչ կա, այդ մարդկանց նկատմամբ կկատարվի, և նաև ասեմ հետևյալը, որ իրենց իսկ ծրագրերի մեջ պետք է նշենք, որ թե Ադրբեջանը, թե Թուրքիան հետևողականորեն կատարում են իրենց ծրագիրը, բայց անկեղծ հայտարարում են այդպես, ու անկեղծ հայտարարում են դրա մասին, եւ ասում, մենք գնալու ենք մինչեւ վերջ, մենք այս ընթացքում ինչ արեցինք, կամ ձեր հարցի պատասխանին, մենք գրեթե այս պահին դաշնակիցներ չունենք, արդեն կարող ենք պաշտոնապես ասել, որ մենք այս քաղաքականության արդյունքում մենք դաշնակիցներ այլևս չունենք, որ Ֆրանսիան ասում է, մենք ձեր հետ ենք կողմ են ձեր իշխանության, այլով նաև տեսակ, որ ամիջապես է տարածաշրջանում երկու գերտերություն, և Ռուսաստանի Դաշնությունը, և Իրանի Իսլամական Հանրապետությունը հստակ գնահատականներ տվեցին այն քաղաքականության, որը որ վարում է Հայաստանի Հանրապետությունը, այսինքն Իրանի Իսլամական Հանրապետությունը բազմից հայտարարել է, որ Հայաստանին վտանգ սպառնալու դեպքում ինքը արդեն իսկ կդիմի կոնկրետ քայլերի, կոնկրետ քայլերի կդիմի, եւ այս վերջի իրենց այս վարած քաղաքականության արդյունքում նաեւ մենք մեծ խնդիրներ ենք ունենում նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ոչ միայն Ռուսաստանի Դաշնության հետ, որ հայտարարեց, որ այս բաները անելու դեպքում, ասենք ստատուտի ընդունման դեպքում, այս պաշտոնյաների վերաբերմունքի դեպքում իրենք կհամարեն Հայաստանը իրենց իսկ նկատմամբ այդ քայլը կհամարեն ճշնամական քայլ, եւ դրանից բխող բոլոր հետևանքներով, այսինքն չունենալով դաշնակիցներ, չունենալով այլ ընտրանք, մենք եղած դաշնակիցների հետ գնում ենք ճշնամական արճակատման մեջ։ Բայց տեսեք, Ֆրանսիայից հնչող սիրուն խոսքերը, որ Հայաստանի հետ են եւ այլն, դա մատուցում է որպես այլ ընտրանք։ Հիմա շատերը չեն էլ խորանում, հա, դե հայտարարությունից հետո ինչ է հետևում։ Ուղղակի լսում եմ, որ Ֆրանսիան ասում է, որ մենք ձեր հետ ենք, Ֆրանսիայի արտգործնախարարը։ Եթե հայտարարությունների մակարդակով կարող են գեղեցիկ խոսքեր հնչեն, գեղեցիկ ողջունում են Ռոմի ստատուտի վերաբերյալ, ողջունեն, բայց ես կոնկրետ հստակ գոնե խոստման առումով չեմ տեսել, որ հստակ խոստում լինի, եթե Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ ոտնձգության դեպքում այս կամ այն պետությունը պետք է միջամտի այդ ռազմական գործողություններին, կանգնի Հայաստանի Հանրապետության կողմ, այդ եւ բառը եւ գործողությունը ես չեմ տեսել, ասում են ռուսներն էլ չեն անում, հիմա ինչ տարբերություն, դե տեսեք այն ժամանակ չէին արել, թե հիմա չեն, դե տեսեք տարբերությունը ինչու՞ն է կանում այսօր նույն Ռուսաստանի Դաշնության կամ նույն Իրանի Իսլամական Հանրապետության, եթե խոսք է գնում իրենց մասին, կամ կարող ենք առանձին Ռուսաստանի Դաշնությունը, իրենք ինչ են ասում, ճիշտ է, ես բանակցությունների չեմ մասնակցել, շատ ինֆորմացիա մենք էլ չգիտենք ինչ է կատարվում, ասում էին նույն Արցախի պահով, ասում էին, որ դուք դուրս եկաք այն բանակցություններից, որ կար Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան ֆորմատից, այդ ֆորմատը տեղափոխեցիք Պրագա, Պրագայում դուք պայմանավորվեցիք իրար հետ և ստորագրեցիք այդ
հայտարարությունը, դրանից անմիջապես հետո հայտարարեցի, որ Արցախը արդեն ճանաչում եք Ադրբեջանի մաս, և դրանով իսկ մեր ձեռքերը կապեցիք գործողության հնարավորություն չթողեցիք, տեղ չթողեցիք, որ մենք մեր խոստումը կատարենք, այսինքն գոնե առնվազը Արցախի սուբյեկտայնությունը պահպանենք, այդ թողենք սենյուրներին կամ ինչ-որ ավելի նպաստավոր պայմանների։ Իրենք տենց են բացատրում, իրենք տենց են ասում։ Նաև նշեմ, ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունը, այլ նաև Մակրոնի հայտարարությունը, որ ասում էր բանակցային սեղանին Փաշինյանը, Ալիևը, Էրդողանը մի կողմ են, ես մի կողմ եմ, դեռ ես ավելի շատ եմ պաշտպանում Հայաստանի Հանրապետության շահերը, քան հենց ինքը վարչապետը։ Սա կոնկրետ սա ասվել է, և որևիցե մի հերքում դրան չի եղել։ Պարոն Դանելյան, տեսեք, Արցախի հանձմանը անդրադառնանք, հա, իշխանությունները շատ սահուն կարծես Արցախի վերջին կապիտուլացիան գցեցին ընդդիմության գրպանը, այդպես եթե արտահայտենք, հա, ասեցին, տեսեք, իշխանությունը արայիկից վերցրեցիք, գնաց ընդդիմությանը, և ընդդիմությունը մի քանի օրվա ընթացքում ստորագրեց կապիտուլացիա, այ մենք ինչ անենք։ Իշխանությունը Արայիկ Հարությունյանից չեմ վերցրել, Արայիկ Հարությունյանը բազմիցս, ով հիմա Բաքվում է ձերբակալված, Բաքվում ձերբակալված է, նախ ես չեմ ուզենա խոսել այն մարդկանց մասին, որոնք առհասարակ այսօր ձերբակալված են, այսինքն վատ արտահայտվել կամ չգիտեմ մեղադրել, դե Արցախի ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը ձերբակալված է կարծես։ Ես ընդամենը հետևյալը կասեմ, Արայիկ Հարությունյանը, այս իշխանությունները Արայիկ Հարությունյանին ստիպողաբար պահում էին Արցախում այս ամբողջ ժամանակահատվածում, թե ստիպողաբար, թե համաձայնվելով, թե չգիտեմ, բայց համենայն դեպս իրենց մեջ համաձայնություն կար, որ Արայիկ Հարությունյանը պետք է մնա և այս մի քանի տարվա ընթացքում լինի Արցախում։ Եկավ մի պահ, երբ արդեն իսկ Արայիկ Հարությունյանը տարբեր պատճառներով չէր կարողանում արդեն Արցախում իրավիճակին տիրապետի, նաև դրա մեխը եղավ այն, որ արդեն, եթե չեմ սխալվում, նաև նախագահականի վրա կրակեցին։ Արայիկ Հարությունյանը բազմիցս նաև այդ խորհրդ որ գոյությունը ասում էր, որ ես այլևս չեմ կարողանում, որովհետև հստակ Ադրբեջանի կողմից կա պահանջ, որպեսզի արդեն զինաթափվեն արցախցիները, զենքերը վայր դնեն, արդեն Ստեփանակերտի վրա բարձրանա Ադրբեջանի դրոշը։ Իր հիմնավորումն էլ այս էր, որ արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունը որևիցե մի ձևով այդ 9 ամիսների ընթացքում ոչ սննդամթերք, ոչ, տեսեք, Թուրքիա կարողանում էր սննդամթերք ուղարկել, աջակցել երկրաշարժիչ ուժերին, բայց որևէ մի կերպ այդ մարդկանց որևէ աջակցություն 120 000 մեր հայրենակիցներին չէր ցուցաբերվում, և ինչ էր մնում անել այդ պարագայում, կամ պետք է ընդունեին Ադրբեջանի գերիշխանությունը, և ադրբեջանցիները վարվեն իրենց հետ այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ես կուզեմ բոլոր այդ ասողներին, որ ասում են դե կգնան իրենք ադրբեջանցիների հետ կապրեն, տեսակ որ չեն կարողանում ապրեն, չեն էլ կարող ապրել, որովհետև 30 տարիներ ամեն մի երրորդ ընտանիքը զոհ ունի, ամեն մի երրորդ ընտանիքը կորուստներ ունի, և մնում էր արդեն ցեղասպանվել։ Ինչ արեցին այդ ընթացքում, այդ մի քանի օրվա ընթացքում փորձեցին կազմակերպել դիմադրություն, փորձեցին այդ մարդիկ, որոնք որ նաև Արցախի նախագահը, փորձեցին կազմակերպել այդ դիմադրությունը, և չթողեն, որ զանգվածաբար կոտորվեն, իմ տվյալներով հազարավոր, մոտ 2000 զոհ է տվել Ադրբեջանը, և հյուծված, սոված գրեթե 1 տարի այդ մարդիկ կարողացան դիմադրել, և կարողացան այդ մարդիկ դուրս գալ Արցախից, այն զոհերը, այն ողբերգությունը, որ իմ կարծիքով պետք է տեղի ունենար, դա ավելի մեծ ծավալներ
պետք է ունենար։ Եվ մի քանի օրում իշխանություն չեն տալիս, այսինքն պետություն չի քանդվում։ Դա հստակ նաև որոշ լրատվամիջոցներ էր ասացին, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Էրդողանը հայտարարել է, այդ թուրքական լրատվամիջոցներում կար, որ ասել է, որ այդպիսի ճանապարհ է տեսնում, այսինքն սպասեք Երևան քաղաքի ընտրությունները վերջանան, հետո կհարվածեք։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը, որ սահմանադրությամբ Արցախի անվտանգության երաշխավորն է, կոպիտ խախտվեց այդ սահմանադրական այդ նորմը, եւ որևէ աջակցություն ցույց չտվեց եւ թիկունքից խփեց, ասելով, որ ոչ մի բան չի կատարվում Արցախում։ Եվ դրա հստակ մեղավորը այս իշխանություններն են, թող իրենց բաժին պատասխանատվությունը այլոց վրա չգցեն։ Մենք մենակ ենք թողել արցախցիներին, արցախցիները հերոսաբար դիմադրել են եւ պայքարել են այնքան, ինչքան որ կարողացել են։ Իսկ այսօր լկտիաբար այն մարդկանց, որոնք որ ինչ այդ մարդիկ ուզում էին հայտնվել Ադրբեջանում գերության մեջ, իհարկե չէին ուզում հայտնվեն, իհարկե պայքարել են միջև վերջ եւ այդ մարդկանց անուններ դնել եւ այլ որ կանգնել են, պայքարել են միջև վերջի կաթիլը, դա առնվազն բարոյական չէ։ Պարոն Դանելյան, հիմա վերադառնանք հայ-ռուսական հարաբերություններին, Հռոմի ստատուտը վավերացվեց, այսօր շատ հետաքրքիր ուշագրավ նշանակում տեղի ունեցավ, Քրիստինե Գրիգորյանը նշանակվեց արտաքին հետախուզության պետ, հա, եթե այդպես ասեմ։ Դրանից առաջ ռուսները զգուշացրել են, որ սրանք թշնամական քայլեր են, մենք խոսեցինք այդ մասին, հիմա ինչ վտանգներով է հղի այս ամեն ինչը, և դուք պատճառները հասկացել եք, թե ինչու հիմա Հայաստանի իշխանությունները ձեռք են բերում մի կայս թշնամի, որը կայսրություն է Ռուսաստանի տեսքով, և հասկանում ենք, չէ, վտանգները ինչպիսին կարող է լինել։ Վտանգները իհարկե շատ մեծ են, ու այդ ինչ որ կատարվում է, դա դեռ սկիզբն է, ցավով եմ արձանագրում, դա դեռ սկիզբն է, և առաջիկայում կարծում եմ շատ ավելի վատ իրավիճակում կհայտնվենք բոլորս։ Սա մեր երկիրն է, բոլորս ենք այստեղ ապրում, անկախ կուսակցական, քաղաքական պատկանելուց, այդ ամբողջը լինելու է մեր ուսերին, մեր վրա, մենք ենք դրա հետևանքները քաղելու, տնտեսվարողներն են դրա հետևանքները քաղելու, դրա հետևանքները քաղելու են այն 2-3 միլիոն հայերը, որոնք որ ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, և բոլորս դառնալու ենք այդ ամեն ինչի զոհը։ Բայց գոնե ինչ-որ հիմնավորում կա, ինչու արեցին այս ամեն ինչը, ծանրակշիռ հիմնավորման մասին է կշիր հիմնավորում, որպես այդպեսին չկա, ինչ որ կոնկրետ պահանջ է եղել իրենց, կամ պահանջ, կամ առաջարկ, ես չգիտեմ, իրենք ավելի լավ կասեն դրա մասին, ինչ է կատարվել, եւ ասել եմ, որ կոնկրետ այս ստատուտի, ինչ վերաբերում է ստատուտին, պետք է ընդունվի չհաշվելով այն ռիսկեր, այն վտանգները, այն մեծ գլոբալ այն պրոբլեմը, որ կարող է մեր բոլորիս գլխին ջարդվել։ Եվ տեսեք, միջև այդ հայտարություն էր եղել, չէ, հստակ, որ դա համարվելու է թշնամական քայլ։ Եվ ես ոչ միայն դա մեզ համար կենսական անհրաժեշտություն է, թե չէ, ես ուզում եմ նշել, որ ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը, ոչ Չինաստանը, ոչ մեկ այդ ստատուտը, Ադրբեջանը, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան այդ ստատուտը չեն ընդունել, չեն ընդունել, ես այդ պետությունների ցանկը երկար կարող եմ նշել, որ չեն ընդունել դա։ Այսինքն ինչ է դուրս գալիս, սա ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունը սրա հետ կապված խնդիրներ ունի, նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը սրա հետ կապված խնդիրներ ունի, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետության դեմել կան պատժամիջոցներ կան, որոնք որ այսօր սահմանված են այդ պատժամիջոցները, այսինքն դուրս է գալիս, որ եթե Իրանի Իսլամական Հանրապետությունից էլ մարդիկ կան, որոնք որ ինչ որ այս կամ այն դեպքով պատժամիջոցներ կան իրենց վրա, պետք է մենք այդ մարդկանց արդեն իսկ ձերբակալենք եւ արտահանձնենք։ Այս ամեն ինչի, ես հարց եմ տալիս, այս ամեն ինչը մեր ինչին էր պետք։ Բացի մեզ, չգիտեմ, իրենք ինչ որ բանով հիմնավորում են, ինչ որ ծանրակշիռ պատճառ, առիթ։ Իրանց հիմնավորումը այն է, որ եթե սա ընդունվի, ինչ որ կարող են Ալիևին, չէ, դա հասկանալ է, որ անլուրջ է հիմնավորումը, չէ, ասենք բռնակալ պետության ղեկավարը, որը որ ակնհայտ է բոլորի համար փաստ է, որ Ադրբեջանը բռնակալ է, եւ առաջի պատերազմի ժամանակ, եւ նաեւ բոլոր այս մեր հետ կապված այս
նաև այս ողբերգության ժամանակ կոնկրետ հանցագործը ինչն է իրենց խանգարում, որպեսզի Ադրբեջանի նախագահին ճանաչեն հանցագործ, հա գայ դատարանով տանեն եւ դատեն։ Բայց հակառակն են անում, նա Եվրամիությունը, որ Եվրամիությունը ողջունում է, ասում է մեր գործընկերն է, մեր բարեկամն է, մեր, չգիտեմ, դաշնակիցն է կամ ոչ մի բան չկա, չէ՞։ Այսօր մակից էլ եկան Արցախ, ասցին ամեն ինչ նորմալ է, մարդ չկար այնտեղ, բայց դե մակի ադրբեջանական ծառայությունն է եւ Ալիևը 1 միլիոն դոլար էր նվիրաբերել մակի։ Ինչ ծառայ, մակի թե ադրբեջանական կլինի, թե հայկական կլինի, թե այլի, կոնկրետ սա խնդիր է, սա պրոբլեմ է, եթե գնում ես, տեսնում ես այնտեղ դատարկված մի քանի 100, ես կասկածում եմ նաեւ այդ թվի վրա, հայեր են մնացել այդտեղ, ինչ նորմալ բանի մասն է խոսքը։ Սա կարող է գնահատվել, ինչպես իշխանությունն է նշում, ինքնիշխանության եւ անկախության համար պայքար ընդդեմ Ռուսաստանի։ Այսինքն Ռուսաստանը ինչ էր ուզում, որ Հայաստանը գնանց նման քայլերի, որպեսի կանխի հնարավոր զարգացումները, ինչ որ ոչ պաշտոնական քարոզիչների միջոցով նշում են, ահա Ռուսաստանը մեղրին էր ուզում, չգիտեմ, միջանցքեր ուզում, էսեր ուզում, էներ ուզում դարձնել ծայրագավառ, հա, ինչպես նշեց Նիկոլ Փաշինյանը, ուրեմն շատ նորից էլի դժվար է մեկնաբանել այդ ամեն ինչ, որովհետև դե բայց դա հրամցվում է ժողովրդին։ Նայեք, տեսեք, տարբեր գերտերություններ, տարբեր պետություններ կարող են տարբեր շահեր, տարբեր կարծիքներ, տարբեր տեսակետներ ունենան։ Ես այսպես ասեմ, ես վերջերս Վրաստանում էի եւ հանդիպումներ ունեցա Վրաստանում, շատ հետաքրքիր քաղաքականություն են վարում նույն վրացիները, իրենց վրա էլ որոշակի ճնշումներ կա արևմուտքի կողմից Ռուսաստանի հետ կապված, որոշակի պատժամիջոցներ կամ որոշակի սանկցիաներ կամ հարաբերությունների ավելի վատ տարածում, ասենք ընդհուպ միջև ճակատի բացում եւ այլ եւ այլ, բայց իրենք այնքան ճիշտ են գործում, որ ասում են, որ մենք մի անգամ դրա հարվածը ստացանք, կորցեցինք մեր տարածքների մի մասը եւ չեն պատրաստվում կորցնել տարածքների մյուս մասը։ Այսինքն բալանսավորված, հավասարակշռված քաղաքականություն են վարում եւ դրա այլընտրանքը մենք չունենք։ Մենք պետք է բալանսավորված, հավասարակշռված, խելացի կշռադատված քայլեր անենք, ոչ թե բոլորին դառնանք ճշնամի եւ մի օրվա մեջ այստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ հախուրան առանց մտածված, եւ երկրի վարչապետը ասի մի բան, արտգործնախարարը ասի լրիվ ուրիշ բան եւ հայտնվենք ծիծաղելի կարգավիճակով։ Այսինքն մենք բոլորի հետ պետք է խոսենք, բայց նաև այդ խոսալու ընթացքում չպետք է տարածաշրջանի եւ այն պետությունների գերտերությունների դառնանք ճշնամի։ Մենք հիմա դարձել ենք ճշնամի կամ դեֆակտոշնամի, հա, կամ կիսաճշնամի, որը որ գնում ենք այդ ճանապարով եւ չունենք որևէ մի հստակ կոնկրետ ինչ որ մի գերտերության աջակցությունը, որ կարող է այս գերտերությունը մեզ աջակցել, բացի խոսքերից, բացի մենք տեսանք, չէ՞, նաև որ մի օրվա մեջ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները Աֆղանստանից դուրս եկան, այս կամ այն գերտերություն կարող է օգտագործել փոքր պետություններին եւ դե շփրտել։ Վերջին հարցը, ինչ է սպասվում մեզ։ Մեզ ուշքի չգալու, մեզ մենք ցավոք սրտի կորցնելուց հետո անգամ իսկ չեն կարողան, եթե ասում մի ժամանակ այսպիսի խոսք կար, որ մենք ինչ որ մի բան կորցնում ենք, նոր հասկանում ենք ինչ է կատարվել, բայց ցավոք սրտի այս պահին ես դա էլ չեմ տեսնում, որ ինչ որ մի բան կորցնելուց մենք հետևություններ ենք անում, այսպես շարունակվելու դեպքում ցավով եմ նորից էլի ասում, որ այն ամեն ինչ, ինչ որ այսօր այն մարտահրավերները, որ կանգնած են մեր դիմաց, Հայաստանը կանգնած է չգոյության եզրին։
ընդամենը մենք ես ոչ ցանկանում եմ մեր հերոստատիտողներին վախեցնել, բայց այն մարտահրավերները, այն խնդիրները, այն ամեն ինչ, ինչ որ մենք խոսացինք, դա շատ ծանր է անդրադառնալու Հայաստանի Հանրապետության ճակատագրի վրա։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հերոստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք ԱԺ պատգամավոր Գառնիկ Դանիելյանին։ Կհանդիպենք։